Կազմակերպությունները հարկային ստուգումներից բացի անցնում են նաև աուդիտորական ստուգում։ Թե ինչ է այն իրենից ներկայացնում, ովքեր են անցնում պարտադիր աուդիտ և թե ինչ են շահում դրանից կազմակերպությունները, պարտաբանում է BDO Armenia ընկերության աուդիտի ծառայության ղեկավար Հրաչյա Հովանիսյանը։ Ինչ է աուդիտորական ստուգումը և ինչով այն տարբերվում այլ ստուգումներից։ Աուդիտորական ստուգումը աուդիտորի կողմից, աուդիտորը, որը որպես մասնագետ հաշվապահ է, աուդիտորի կողմից ֆինանսական հաշվետվությունների ստուգումն է, կազմակերպության և դրա վերաբերյալ կարծիքի արտահայտումը։ Որպես տարբերություն աուդիտորական ստուգման և այլ ստուգումների միջև կարելի նշել, որ աուդիտորական ստուգման ժամանակ աուդիտորը անկախ է, որպես անկախ մասնագետ արտահայտում է իր մասնագիտական կարծիքը, ինչը օրինակ չի կարելի ասել հարկային ստուգումների վերաբերյալ, որտեղ հարկային մարմինը ստեղության ներկայացում է պետությանը և պետության և կազմակերպության փոխհարաբերությունների մեջ հանդես է գալիս որպես շահագրգիռ կողմի ներկայացիչ։ Արդյոք կազմակերպություններն են դիմում աուդիտի անցկացման համար և ինչ օգուտ կարող են ունենալ այդ ստուգումներից։ Այո, կազմակերպությունները իրենք դիմում են աուդիտորական ընկերություններին, վճարում են աուդիտորական ծառայությունների դիմաց, դիմում են կամ կազմակերպության գործադիր մարմինները, կամ բաժնետերի ներկայացիչները, օրինակ եթե կազմակերպությունը ունի տնօրենների խորհուրդ, հատկապես եթե տնօրենների խորհրդում առկա է աուդիտի հանձնաժողով, ապա տնօրենների խորհուրդը և աուդիտի հանձնաժողովն են ընտրում աուդիտորին և հանդես գալիս որպես աուդիտորին ներգրավող կողմ։ Աուդիտի անցկացումից կազմակերպությունը մի շարք օգուտներ կարող է ստանալ, բայց այստեղ գլխավորը պետք է նշել, որ աուդիտորական ստուգումը և հրապարակվող ֆինանսական հաշվետվությունների հետ հրապարակվող աուդիտորական եզրակացությունը ստեղծում է վստահության դաշտ տվյալ ընկերության շուրջը։ Ընկերությունը կարողանում է աուդիտի ենթարկված ֆինանսական հաշվետվություններով և աուդիտորական եզրակացության հետ միասին ներկայանալ տարբեր շահագրգիռ կողմերի, օրինակ, ասենք, ֆինանսական հաստատություններին, արտերկրյա գործընկերներին և ընդհանրապես հասարակությանը, որովհետև շատ ընկերությունների գործունեությունը մեծապես կախված է հասարակության կողմից այդ ընկերությունների նկատմամբ ստեղծված և պահպանվող վստահությունից։ Հայաստանում որ կազմակերպություններն են, որ պարտադիր աուդիտի են ենթակա։ Այժմ պարտադիր աուդիտի են ենթակա կենտրոնական բանկի կողմից վերահսկվող ֆինանսական հաստատությունները, օրինակ բանկերը, ապահովագրական ընկերությունները, հիմնադրամները, բաց բաժնետիրական ընկերությունները, ինչպես նաև հանրային ծառայություններ մատուցող ընկերությունները, որոնք որ կարգավորվում են հանրային ծառայությունների կարգավորման հանձնաժողովի կողմից, մասնավորապես օրինակ հեռախոսակապի բջջային կապի կամ օպերատորները, էլեկտրական ցանցերը, որոնք որ հանրային ծառայությունների մատուցում, օրինակ ջրմուխ կոյուղի ջրամատակարարման ծառայությունների մատուցող ընկերությունները։ Ինչ զարգացումներ, փոփոխություններ կամ նորություններ կան Հայաստանում աուդիտորական գործունեության հետ կապված։ Այս ոլորտը որպես տնտեսության համար կարևորագույն ոլորտ կրկին արժանանում է գործադիր մարմինների ուշադրությանը։ Հանրային վերահսկողությունը, այսպես ասած, սահմանվում է մասնագիտության նկատմամբ։ Այսօրվա աուդիտորների և հաշվապահների ասոցիացիան վերափոխվում է աուդիտորների և հաշվապահների պալատի, որակավորված աուդիտորների և հաշվապահների պալատի, ըստ էության ավելի մեծ լծակներ է ստանում կարգավորելու աուդիտի մասնագիտությունը և աուդիտորական գործունեությունը, կարգավորելու և վերահսկելու որակը աուդիտորական ծառայությունների և ֆինանսների նախարարության շրջանակներում ստեղծվում է հանրային վերահսկողության խորհուրդ, որը որ
բաղկացած է լինում ֆինանսների նախարարության, կենտրոնական բանկի եւ մասնագիտական շրջանակների ներկայացնող անձնավորություններից եւ հանրային վերահսկողության խորհուրդը վերահսկում է պալատին եւ ամբողջ մասնագիտություն օրենսդրական դաշտը, պալատը վերահսկում է արդեն մասնագետներին եւ մասնագիտական կազմակերպություններին։ Ֆինանսական խորհրդատու ծրագիրը կրում է իրազեկման բնույթ։ Լրացուցիչ հարցերի դեպքում կարող եք դիմել BDO Armenia ընկերություն, այցելելով Վազգեն Սարգսյան 10 գրասենյակ 114 կամ զանգահարել 010 52 88 99 հեռախոսահամարով։